Հաղորդումը պատրաստվել է իրական փաստերի հիման վրա։ Նյութը տրամադրել է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Ցուցադրման հեղինակային իրավունքը պատկանում է կրիմինալ ժամ ամսագրին։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Համբիկ Տուրը։ Հաճելի ուղևորություններ հաճելի մարդկանց համար։ Եթերում կրիմինալ ժամ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Երիտասարդները հյուրընկալվել էին բարեկամներին, իսկ հյուրընկալությունը նշանավորելու համար ընտրել էին հանցավոր ճանապարհը։ Վայոց ձորի մարզի Խնձորուտ գյուղի մի բնակիչ փետրվարի 22-ին դիմեց ոստիկանության վայքի բաժին։ Գյուղացու գոմից գողացել էին 5 գլուխ մանր եղջերավոր անասուն։ Դեպքը կատարվել էր նույն գիշերը։ Դուռը բացել էին ծխնիները հրելով։ Օպերատիվ խումբը մեկնեց Խնձորուտ։ Հիանալի հասկանալով, թե գյուղացու համար գարնանշեմին ինչ արժեք ունի ամեն դրամի կորուստը, ոստիկանները ձեռնամուխ եղան 300 000 դրամի կորստի վերականգնմանը։ Իսկ որ կորուստը վերականգնելն ավելի հեշտանում է, երբ հանցագործությունը բացահայտում է սթար մեթքերով, չգրված օրենք է։ Ոստիկանության Վայոց ձորի մարզի քնչական բաժնում հարուցվեց քրեական գործ։ Շուտով իրավապահների տեսադաշտում հայտնվեցին կասկածելիներ։ Պարզվեց, որ դեպքից մի քանի օր առաջ Խնձորուտում հյուրեր են եղել, իհարկե ոչ բարձրաստիճան։ Երասխավանցի եղբայրներ Գարիկ և Էդիկ Ստեփանյանները այցելել էին իրենց Խնձորուցի բարեկամին։ Բարեկամի միջնորդությամբ եղբայրներն այցելել էին նաև տուժած գյուղացուն։ Նրանից 3 հատ ոչխար էին գնել և ամենայն հավանականությամբ հենց այդ ժամանակ էլ տնտղել էին գոմն ու տարածքը։ Վարկածը համոզիչ էր թվում և օպերատիվ խումբը մեկնեց երասխավան։ Եղբայրներն արագ ընդունեցին մեղքը, հատկապես այն բանից հետո, երբ Գարիկ Ստեփանյանի գոմից հայտնաբերվեցին գողացված ոչխարներից 4-ը։ 5-րդին եղբայրները պարտքի դիմաց տվել էին Շատին գյուղի մի բնակչի, Շատինցին էլ ներկայացրեց մեկ ոչխարը, և գողոնն ամբողջացավ։ Պարզվեց նաև, որ Ստեփանյան եղբայրներին դեպքի գիշերը օժանդակել է համագյուղացին Արմեն Իշխանյանը, որն իր ՎԱԶ 2106 մեքենայով ստանձնել էր անասուններին տեղափոխելու պարտականությունը։ Գողացված ոչխարները կարճատև ճամփորդությունից հետո վերադարձել են հարազատ գոմ, իսկ հարուցված քրեական գործով նախաքննությունը շարունակվում է։ Առաջին հայացքից շքեղ ժամանցի այս վայրերը լավ ժամանակ անցկացնելու և լիցքաթափվելու յուրօրինակ միջոց են, սակայն կյանքը ցույց է տալիս, որ հենց այստեղ խեղվել են մարդկային բազում ճակատագրեր։ Ամեն ինչ սկսվում է առաջին անգամից։ Ճոխ ձևավորում նույնքան ճոխ աղջիկներ, խմիչք և աչքինքն են ցանկություն։ Նույնիսկ տանուն տալն է հաճելի։ Խաղատնից դուրս գալիս արդեն զրճումն է։ Արագ փող հայթայթելու մտահոգությունը, որովհետև պարքերի ցուցակը երկար է, իսկ ժամանակը կարճ։ Խաղամոլության համար նպաստավոր պայմաններ են ստեղծում հենց խաղատները, հենց առաջին շահումն է այն վարակը, որը հիվանդության է հասել։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ մոլախաղերով զբաղվող մարդկանց մոտ 2-ից 7% հակված է այսպես կոչված gambling-ի կամ ludomania-ի, այսինքն հիվանդագին խաղամոլության, որն այսօր դիտվում է որպես յուրահատուկ կախվածության տեսակ։ Այդ կախվածությունը առաջանում է ոչ միայն խաղատներից, այլև բուքմեյքերական կետերում կատարվող խաղադրույքներից, և հենց այդտեղ է, որ ազարտը ծանր հետևանքներ է ունենում, հանգեցնում է անձի և միջանձնային հարաբերությունների լուրջ խաթարումների և ի վերջո տանում հանցագործության, գողության, ավազակային հարձակման, կողոպուտի ու գործանում մարդու։ Շատերը հանուն իրենց կրքիք պատրաստ են անցնել բարոյական նորմերը, ֆինանսական ու բարոյական ճգնաժամի հասցնել սեփական ընտանիքը։ Հետազոտությունները վկայում են, որ հիվանդագին խաղամոլությամբ տարապող մարդկանց մոտ 80% մտորում է ինքնասպանության մասին, իսկ 20% իրական փորձեր է կատարում։ Մասնագետներն առանձնացնում են խաղային կախվածության ձևավորման 3 շրջան՝ շահելու, տանուլ տալու և հուսահատության։ Առաջինում խաղացողը դեռ կարող է հսկել իրեն, ասենք շահելով գումարը վերցնել այն ու հեռանալ խաղատնից։ Տանուլ տալու շրջանում շահելն այլևս նշանակություն չի ունենում։ Մարդը ոգևորվում է հենց խաղի գործընթացից, իսկ շահած գումարները նորից ու նորից խաղի մեջ է դնում։ Խաղը դադարեցվում է միայն այն ժամանակ, երբ արդեն գումար չկա։ Խաղ
խաղամոլը ամեն կերպ փորձում է գումար հայթայթել։ Ավազակային հարձակմամբ կողոպուտով բնակարանային գողությամբ, ինչը հաճախ ոչ թե խնդրի լուծման է տանում, այլ դատարան ու բանտախուց։ Տարիքի հետ խաղամոլությունը գնալով նվազում է։ Այսպես, ըստ վիճակագրության, խաղամոլությունն ունի հետևյալ տարիքային դրսևորումները. 21-ից 30 տարեկան 44.3%, 31-ից 40 տարեկան 37.7%, 41-ից 50 տարեկան 14.9% և 51-ից 65 տարեկան 3.1%։ Այնպես որ մինչև փայփլուն լույսերով գեղեցիկ շինություն մտնելը, նախ հիշեք, որ դուրս գալը կարող է կյանք արժենալ։ Հուլիսին, օգոստոսին և սեպտեմբերին 3 երթ դեպի Հայաստան համբիկ թուրի հետ։ Եթե դեռ չեք գրանցվել, շտապեք։ Անմոռաց շրջագայություն և պտույտներ Հայաստանի բոլոր շրջաններում՝ Սևան, Դիլիջան, Ջերմուկ, Էջմիածին, Ծաղկաձոր և այլն։ Այցել պատկերասրահ, Մատենադարան, Հաղպատ, Օշական, Գանձասար և բազմաթիվ այլ պատմական և տեսարժան վայրեր։ Հատուկ շրջագայություն պատմական Ղարաբաղում։ Օրը 3 անգամ սնունդ բարձրակարգ ռեստորաններում, Երևանում կգիշերեք Անի հյուրանոցում։ Երթերը կազմակերպում և անցկացնում է անձամբ համբիկը։ 25 տարվա փորձառություն ունեցող Genis Immigration և Social Services հաստատությունը մասնագիտացած է գաղթականական, քաղաքացիության և սոցիալական օրենքների մեջ։ Լավագույն արդյունքներ, լավագույն սպասարկում և նվազագույն վճարում։ Միայն մեկ հեռախոսազանգով կարող եք բարելավել ձեր ընտանիքի բոլոր գաղթականական և սոցիալական խնդիրները, օգտվելով հետևյալ ծառայություններից. Ամերիկայի քաղաքացիություն առանց քննության, բժշկական թղթերի նախապատրաստում, թարգմանություն քաղաքացիության հարցազրույցների ժամանակ, նաև կատարվում է live scan finger printing մատնահետք։ Եթե դուք կամ ձեր ցանոթներից որևէ մեկը ունի թմրանյութերից կամ ալկոհոլից կախվածություն, եթե դուք հոգնել եք վնասելու ցինքերը ձեզ եւ ձեր սիրելիներին, եւ ձեր կյանքը մտել է փակուղի, ապա անհապաղ դիմեք Կալիֆոռնիա Քեր կենտրոնին, որտեղ փորձառու մասնագետները օգնել են հազարավոր մարդկանց ձերբազատվելու բոլոր տեսակի թմրանյութերի եւ ալկոհոլի կախվածությունից։ Կենտրոնն առաջարկում է նաեւ Court Approved Anger Management-ի եւ Domestic Violence-ի վերաբերյալ դասընթացներ։ Մեդիկալ ունեցողները կօգտվեն որոշ ծառայություններից անվճար։ Omnia Legal, այն իրավաբանական գրասենյակն է, որտեղ օգնել են հազարավոր մարդկանց։ Ավտովթարների դեպքում մեր իրավաբանները ճիշտ կգնահատեն իրավիճակը եւ համապատասխան օգնությունը երաշխավորված է։ Մենք ձեր փոխարեն դատարանում կվիճարկենք նաեւ ոստիկանի կողմից տրված դուժերը։ DUI, ինքնուրույն մի փորձեք ոստիկանի հետ կամ դատարանում լուծել խնդիրը։ Մեր իրավաբանները մեծ փորձ ունեն այս հարցում։ Bankruptcy Chapter 7 13 11 մասնագիտական արագ եւ շահավետ օգնություն եւ վերջապես misdemeanor criminal law գաղթականական եւ այլ իրավաբանական հարցերով դիմեք մեր գրասենյակ։ Ցանկացած տեսակի համակարգիչների վերանորոգում, ծրագրային սպասարկում, վարակների, վայրուսների վերացում եւ այլ համակարգչային ծառայություններ։ Ցանկության դեպքում հնարավոր է նաեւ մոնտաժային, խաղային եւ այլ հատուկ համակարգիչների պատրաստում։ Արագ, մատչելի եւ որակյալ սպասարկում։ Զանգահարեք 818-635-2222։ Միլեն պրես, տպարան, որը երկար տարիներ աշխատում է համայնքի մեծ և փոքր հայտնի շատ բիզնեսների հետ։ Միլեն պրեսում ամեն ինչ արվում է շատ արագ, որակով և որ ամենակարևորն է բավականին մատչելի։ Ծառայությունների տեսականին բազմազան է։ Այցեքարտեր, բուկլետներ, բրոշուրներ, կատալոգներ, օրացույցներ, պիտակներ, հաշվապահական, բժշկական և այլ բլանկներ, պատուհանների, դռների և այլ գովազդային վահանակներ, թղթապանակներ, հրավիրատոմսեր, ծրարներ, մենյուներ, բացիկներ, գրքեր և ամսագրեր ու շատ այլ ծառայություններ առաջարկում է Միլեն պրեսը։ Հայ ավտո, Sales and Leasing, 1999 թվականից Լոս Անջելոսի հայ համայնքին սպասարկող Հայ ավտո ընկերությունը իր աննախադեպ փաթեթներն է առաջարկում բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են նոր ավտոմեքենաներ գնել կամ վարձակալել արագ, առանց ավելորդ քաշքշուկի և ամենակարևորը ցածր ամսավճարներով։ Տնայեք ձեր ժամանակն ու գումարը։ Այս ամսվա բացառիկներն են։ Ուղիղ 10:33 այս երիտասարդը մտմտում էր, թե ինչպես հանցավոր ճանապարհով մարի կուտակված պարտքերը։ 10 օր
ուղիղ 10 օր 33-ամյա երիտասարդը մտմտում էր, թե ոնց է կողոպտելու հարևան փողոցի փոխանակման կետը։ 10-օրյա ժամանակահատվածը պատահական չէր ընտրվել, հետո արդեն ոստիկանության բաժնում հանցանքի պահին մերկացված երիտասարդը պատմելու էր, որ 10-րդ օրը կուտակված պարտքերը մարելու վերջնաժամ կետն էր, բայց ամեն ինչ հերթով։ Փորձենք վերականգնել մարտի 1-ի երեկոյան կատարվածը ըստ իրադարձությունների զարգացման տրամաբանության։ Ավանի բնակիչ Շահեն Ղուկասյանը ամուսնացած է, երեխատեր, բանկերից մեկում անվտանգության աշխատակից է։ Տևական ժամանակ բուկմեքերական գրասենյակներում խաղադրույքներ կատարելով հաջողացրել էր մի քանի միլիոն դրամի պարտք կուտակել։ Խաղացողի հոգեբանություն, այս հասկացությունը հասարակության հորինածն է, տեսական հոգեբանության մեջ այսպիսի սահմանում չկա, բայց իրական կյանքում այս ախտորոշմամբ հիվանդությունը շատերին է տարել դեպի կործանում։ Հիվանդության ամենավտանգավոր փուլը փակ շրջապտույտն է, երբ օրորի պարտքերն ավելանում են, որովհետև հիվանդի բանականությունը սևեռված է միայն մեկ գործողության վրա. Ամեն գնով էլի գումար հայթայթել, կատարել ավելի խոշոր խաղադրույք ու միանգամից հետ բերել ողջ տանուլ տվածը։ Շահենը վերջին շրջանում արդեն այդ փակ շրջապտույտից էլ դուրս էր, սպառվել էին պարտքով փող ճարելու բոլոր հնարավորությունները, խաղադրույքի գումար բնականաբար չկար, իսկ պարտքատերերը օղակը սեղմում էին։ Ավելի կոնկրետ, մարտի 1-ը պարտք մարելու վերջնաժամ կետն էր, ու Շահենը դեռ 10 օր առաջ գիտեր դա։ Մի քանի անգամ տարադրամ էր փոխանակել Ավանի Խուդիակովի փողոցում գտնվող փոխանակման կետում, նկատել էր տեսահսկման սարքերը, տեսել էր, որ մի աշխատող կա, երիտասարդ կին է ու նախապատրաստվել։ Մի խոսքով, և պատրաստվելու, և սթափ մտածելու ու հետ կապվելու ժամանակ հաստատ ունեցել էր, սակայն հաղթել էր մոլուցքը ու գնացել էր դատապարտված ճանապարով։ Ահա թե ինչ արձանագրել տարադրամի փոխանակման կետի տեսախցիկը։ Ամեն ինչ կատարվում է ակնթարթորեն, դիմակավորված գլխարկով անծանոթը մտնելով ներս, արագ մագլցում է ապակյա արգելապատնեշով, այդ ընթացքում աշխատակցուին վազում բացում է մուտքի դուռն ու օգնություն կանչում։ Կողոպտիչը հասցնում է ճանկել դրամարկղի ողջ գումարն ու դիմում փախուստին։ Հետո տեղի է ունենում Շահեն Ղուկասյանի համար ամենաանսպասելին։ Տարադրամի փոխանակման կետի աշխատակցու օգնության կանչերին անմիջապես արձագանքում է Մայթեզրին կայանված տաքսու վարորդը։ Արագ կողմնորոշվելով սկսում է կրնկակող հետապնդել փախստականին։ Մի 50-60 մետր և վարորդը հասնում ու գետնում է Շահենին։ Գիտակցելով, որ հանցագործի հետ գործ ունի, փորձում է ոլորել ձեռքերն ու օգնություն կանչում։ Վարկյան նրանց արդեն օգնության հասած ոստիկանները բերման են ենթարկում Շահենին։ Հափշտակած ու ծոց է խցկած փողը, որ 1 միլիոն 90,000 դրամ էր, հայտնաբերվում և արգրավվում է։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, Շահեն Ղուկասյանը ձերբակալված է, իսկ քաղաքացիական բարձր կեցվածք դրսևորած տաքսիստին Արմեն Ղազարյանին դեպքի հաջորդ օրը հյուրընկալեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը։ Քաղաքացիական բարձր իրավագիտակցություն և անձնական խիզախություն դրսևորելու, ծանր հանցագործություն կատարած անձին վնասազերծելիս ոստիկանությանը ցուցաբերած գործուն աջակցության համար Արմեն Ղազարյանը պարգևատրվում է ոստիկանության պատվոգրով։ Հանձնելով պարգևը, ոստիկանության պետն ընդգծեց տեղի ունեցածի արժեքն ու նշանակությունը։ Ես երախտապարտ եմ քեզ ցուցողներին, որ այդ ու այդպիսին ես, որ դու կարաս դիմես որոշակի ռիսկի, ինչ որ անձագործում կան խրամատ, աստոս կեզ պահապանդել։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը քեզ պարգևատրում է Ղազարյան աստիճանակով, քանի որ քո մասնագիտությունը ռիսկային մասնագիտությունը, սա քեզ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից։ Վլադիմիր Գասպարյանն ընդգծեց, որ ոստիկանության ջանքերն ուղված են հենց օրինահարկ հասարակության ձևավորմանը, աջակից ունենալու բարձր իրավագիտակության պոշտված քաղաքացիներին, որոնք պատրաստ են թեկուզ վտանգվելու գնով օժանդակել հասարակական կարգի պահպանմանն ու համակարգացիներին հանցավոր ոտնձգություններից պաշտպանելուն։ Շնորհակալություն հայտնելով գնահատման համար Արմեն Ղազարյանը կրկին հիշեց միջադեպը, որ այդ աղջիկը գոռաց ու
նկատեցի մասկով ինչ որ մեկը փախտում է ու մեքենայից չա հետևից արա Արմեն Ղազարյանը ոստիկանության կողմից նաև հուշանվերներ ստացավ։ Հանդիպման ավարտին Վլադիմիր Գասպարյանը դարձյալ շնորհակալություն հայտնեց աջակցության համար եւ ընդգծեց։ Մենք այս քաղաքացու հարկերով ենք ապրում, իրենց վճարացով ենք ապրում։ Եվ այս քաղաքացին մեր հետ միասին աչալուրջ հետևում է հանցագործությանը, հետապնդում է հանցագործին։ Այս քաղաքացի մեր տեսակն է, այսպիսին ենք մենք։ Եվ ոստիկանությունը խոնարհ երախտապարտ ու շնորհակալ եմ նման քաղաքացիներից։ 13 կտրած ծակած վերքերով երիտասարդին տեղափոխեցին հիվանդանոց։ Դանակահարություն էր կատարվել։ Մարտի 4-ին կեսգիշերն անց ծայրահեղ ծանր վիճակում բազմաթիվ վնասվածքներով առաջին համալսարանական հիվանդանոց էր տեղափոխվել մի քաղաքացի։ Վիրավորի մարմնին 13 կտրած ծակած եւ թափանցող վերք կար։ Դանակահարություն էր կատարվել։ Մեկ համալսարանական հիվանդանոցից ոստիկանության կենտրոնական բաժին ահազանգ ստացվեց այն մասին, որ իրենց մոտ կտրած ծակած վերքերով բուժօգնությանը դիմել Քյարամ Ավդոյանը։ Ոստիկաներն անմիջապես մեկնեցին հիվանդանոց, փորձեցին տուժածից որևէ տեղեկություն ստանալ իր հետ կատարվածի և որ առավել կարևոր է կատարողի մասին, սակայն տուժողնի վիճակի չէր պատասխանելու հարցերին, ոստիկաներին մնում էր հարցուփորձ անել տուժածի հարազատներին, արդյունքում ճշտվեց դեպքի վայրը Աբովյան փողոցի սրճարաններից մեկի մոտ։ Ոստիկանները շարունակեցին հարցումները հանցագործությունը կատարողի մասին տեղեկություն ստանալու համար։ Արդյունքում պարզվեց, որ Քյարամ Ավդոյանին դանակահարել է Ոման Վլե։ Ոստիկաններն անմիջապես պարզեցին նրա ինքնությունը։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ Քյարամ Ավդոյանին մարմնական վնասվածքները հասցրել 1987 թվականի ծնված Վլադիմիր Սիաբանդովը, որը հայտնաբերվեց և բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնականի բաժին։ Ավդոյանն ու Սիաբանդովը ազգականներ էին, սրճարանում հանդիպել էին ինչ-ինչ կենցաղային և ֆինանսական հարցեր պարզելու համար, սակայն հարցերն այդպես էլ չպարզված էին մնացել, արդյունքում դանակի 13 հարված և ձեռնաշխտան էր, Վլադիմիր Սիաբանդովը կալանավորված է, քննությունը վարում է կենտրոնի քնչական բաժինը։ Հուլիսին, օգոստոսին և սեպտեմբերին 3 երթ դեպի Հայաստան Համբիկ Թուրի հետ։ Եթե դեռ չեք գրանցվել, շտապեք։ Անմոռաց շրջագայություն և պտույտներ Հայաստանի բոլոր շրջաններում՝ Սևան, Դիլիջան, Ջերմուկ, Էջմիածին, Ծաղկաձոր և այլն։ Այցել պատկերասրահ, Մատենադարան, Հաղպատ, Օշական, Գանձասար և բազմաթիվ այլ պատմական և տեսարժան վայրեր։ Հատուկ շրջագայություն պատմական Ղարաբաղում։ Օրը 3 անգամ սնունդ բարձրակարգ ռեստորաններում, Երևանում կգիշերեք Անի հյուրանոցում։ Երթերը կազմակերպում և անցկացնում է անձամբ Համբիկը։ Genis Postal and Shipping Center հայտնի հաստատությունը հաջողությամբ շարունակում է իր գործունեությունը UPS-ով, DHL-ով, FedEx-ով ծառոցների ուղարկում, Western Union համակարգով դրամի փոխանցում ցանկացած երկիր, նոտարական, ապոստիլ, մատնահետքի հանձնման ծառայություն, անձնագրի լուսանկարահանում, պատճենահանում, ֆաքս, ցանկացած տեսակի փաստաթղթերի ձևակերպում և պատմանություններ, կարող եք վարձել ձեր անձնական փոստարկղը և օգտվել 24 ժամվա ընթացքում, իսկ Glendale-ում միայն այստեղ կարող եք վճարել ձեր ամսավճարները։ Մեկ ընկերություն, 10 ծառայություններ։ Եթե դուք կամ ձեր ծանոթներից որևէ մեկը ունի թմրանյութերից կամ ալկոհոլից կախվածություն, եթե դուք հոգնել եք վնասելուց ինքներդ ձեզ և ձեր սիրելիներին, և ձեր կյանքը մտել է փակուղի, ապա անհապաղ դիմեք Կալիֆոռնիա Care կենտրոնին, որտեղ փորձառու մասնագետները օգնել են հազարավոր մարդկանց ձերբազատվելու բոլոր տեսակի թմրանյութերի և ալկոհոլի կախվածությունից։ Կենտրոնն առաջարկում է նաև Court Approved Anger Management-ի և Domestic Violence-ի վերաբերյալ դասընթացներ։ Մեդիկալ ունեցողները կօգտվեն որոշ ծառայություններից անվճար։ Omnia Legal, սայն իրավաբանական գրասենյակն է, որտեղ օգնել են հազարավոր մարդկանց։ Ավտովթարների դեպքում մեր իրավաբանները ճիշտ կգնահատեն իրավիճակը և համապատասխան օգնությունը երաշխավորված է։ Մենք ձեր փոխարեն դատարանում կվիճարկենք նաև ոստիկանի կողմից տրված դուժերը։ DUI, ինքնուրույն մի փորձեք ոստիկանի հետ կամ դատարանում լուծել խնդիրը։ Մեր իրավաբանները մեծ փորձ ունեն այս հարցում։ Bankruptcy, Chapter 7, 13, 11, մասնագիտական, արագ և շահավետ օգնություն։ Եվ վերջապես, Misdemeanor Criminal Law, գաղթականական և այլ իրավաբանական հարցերով դիմեք մեր գրասենյակ։ Ցանկացած տեսակի համակարգիչների վերանորոգում, ծրագրային սպասարկում, վարակների, վայրուսների վերացում և այլ համակարգչային ծառայություններ։ Ցանկության դեպքում հնարավոր է նաև մոնտաժային, խաղային և այլ հատուկ համակարգիչների պատրաստում։
արագ, մատչելի և որակյալ սպասարկում։ Զանգահարեք 818-635-2222։ Միլեն պրես, տպարան, որը երկար տարիներ աշխատում է համայնքի մեծ և փոքր հայտնի շատ բիզնեսների հետ։ Միլեն պրեսում ամեն ինչ արվում է շատ արագ, որակով և որ ամենակարևորն է բավականին մատչելի։ Ծառայությունների տեսականին բազմազան են, այցեքարտեր, բուկլետներ, բրոշուրներ, կատալոգներ, օրացույցներ, պիտակներ, հաշվապահական, բժշկական և այլ բլանկներ, պատուհանների, դռների և այլ գովազդային վահանակներ, թղթապանակներ, հրավիրատոմսեր, ծրարներ, մենյուներ, բացիկներ, գրքեր և ամսագրեր ու շատ այլ ծառայություններ առաջարկում է Միլեն պրեսը։ Հայ ավտո, Sales and Leasing, 1999 թվականից Լոս Անջելոսի հայ համայնքին սպասարկող հայ ավտոընկերությունը իր աննախադեպ փաթեթներն է առաջարկում բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են նոր ավտոմեքենաներ գնել կամ վարձակալել արագ առանց ավելորդ քաշքշուկի և ամենակարևորը ցածր ամսավճարներով։ Խնայեք ձեր ժամանակն ու գումարը։ Այս ամսվա բացառիկներն են։ Ատրճանակի սպառնալիքով Նախդալյանը մտել էր իր նախկին աշխատավայրը և փորձել գողոպտել։ Նրան հաջողվել էր հափշտակել 100 000 դրամ և դիմել փախուստի։ Մայրաքաղաքի Գրիբոյեդովի փողոցի բնակիչ 19-ամյա Անուշավան Նախդալյանն ավելի քան 6 ամիս աշխատելով Երևանի Նալբանդյան և Թումանյան փողոցների խաչմերուկում գործող արագ սննդի կրպակում ինչ-ինչ պատճառներով վերջերս դուրս էր եկել գործից, սակայն գործընկերներին ու աշխատավայրը չէր մոռացել։ Վերջերս որոշեց այցելել նախկին աշխատավայր, բայց նպատակը, ինչպես հետագայում պարզվեց, աշխատանքային ընկերներին տեսնելը չէր։ Հանցավոր մտադրություն ուներ, նախապատրաստվել էր և փետրվարի 27-ին ժամը 22:30-ի սահմաններում ատրճանակը ձեռքին գործի անցել։ Դեմքը մասամբ քողարկել էր, ներս մտել և ատրճանակի սպառնալիքով աշխատակցից գումար պահանջել, բայց նախին գործընկերը, թեկուզ և անակնկալի եկած, ճանաչել էր նրան ու մտածել, թե Նախդալյանը կատակում է, սակայն տեսնելով նրա միանգամայն մարտական դրամադրվածությունն ու կրակելու վճռականությունը, վախեցել էր ու տեղի տվել։ Նախդալյանը բռնության սպառնալիքով հափշտակել էր դրամարկղում եղած 100 000 դրամն ու դիմել փախուստի։ Բայց եթե ծրագրի առաջին մասը հաջողությամբ էր կատարել, ապա գործողությունն ավարտին հասցնել չկարողացավ, բռնվեց ընդհանմենը րոպեներ անց դեպքի վայր հասած Պարեկապահակետային ծառայության գնդի 4-րդ հատուկ գումարտակի ծառայողների կողմից։ Ծառայություն ավարտելուց հետո տան վերադառնալու ճանապարհին Թումանյան Նալբանդյան խաչմերուկի վրա գտնվող արագ սննդի սպասարկման կետում նկատեցինք, որ աշխատողը շատ վախեցած է, շտապ մոտենալով նրան պարզեցինք, որ րոպեներ առաջ կատարվել է ավազակային հարձակում։ Կազմակերպված օպերացիա փոխական աշխատանքների արդյունքում կարողացանք րոպեներ անց հայտնաբերել ավազակային հարձակում կատարող անձին։ Այնուհետև շտապ կապնվեցինք ոստիկանության կենտրոնական բաժին, բաժնի քրեական հետախուզության աշխատակիցների օգնությամբ քաղաքացուն բերման ենթարկեցինք ոստիկանության կենտրոնական բաժին։ Անուշավան Նախդալյանին մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 175 հոդվածի 2-րդ մասի 4-րդ կետի հատկանիշներով եւ որպես խափանման միջոց կիրառվել կալանավորումը։ Նախաքնությունը վարում է ոստիկանության կենտրոնի քնչական բաժինը։ Այս չարիքի մասին շատ ենք խոսել, սակայն ջամ չենք խնայում ամեն առիթի դեպքում բարձրաձայնել այս խնդրի մասին։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 266 հոդվածի համաձայն թմրամիջոցների, հոգեմետ նյութերի և դրանց պրեկուրսորների շրջանառությունն իրացնելու նպատակով կամ դրանք ապօրինի իրացնելը պատժվում է ազատազրկմամբ 7-ից 15 տարի ժամկետով, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Թմրամոլությունը թմրանյութերի չարաշահումից առաջացած ծանր հիվանդություն է։ Պատճառը թմրանյութերի հարբեցնող հատկությունն է, որն ուղեկցվում է հոգեկան ու ֆիզիկական կերծ հարմարավետության և երջանկության զգացումով։ Այսպես են բնութագրում թմրամոլությունը մասնագետները։ Ավելի պարզ, թմրամոլությունը չարիք է, իսկ թմրանյութ վաճառողը չարագործ։
Պատմությանը հայտնի են բազմաթիվ դեպքեր, երբ օրենքի ձեռքը հասել է նույնիսկ ամենաանձեռնմխելի թմրավաճառներին, ինչպիսիք են օրինակ Պաբլո Էսկոբարը, Մեդիլինի թմրակարտելի կնքահայրը, ում հանցավոր եկամուտը տարեկան կազմում էր $30 միլիարդ, կամ Ամանդո Կարիլլոն, ով ոչ ավել ոչ պակաս կոկայինի վաճառքից $25 միլիարդ շահուն էր. Ինչպիսին էր նրանց վաղճանը? Մահացու. Այսօր մեր երկրում էլ կան մահ վաճառողներ, ու նրանցից քչերն են գիտակցում, որ չարի վերջը բարի չի լինում, իսկ հանցագործության ավարտը հատուցումն է։ Թմրանյութի արկու վաճառքով զբաղվողներին հաճախ թվում է, թե իրենք հաճույքի տերերն են ու կարող են ամեն ինչ, այն դեպքում, երբ իրավիճակի տերը կա և մնում է օրենքը, որի առաջ հավասար են բոլորը, թմրավաճառ թե կոշկակար, ոստիկան թե վարորդ։ Թմրավաճառներին հաճախ թվում է, թե իրենք այնքան ճկուն ու հմուտ են, որ ոչ մի օտար ու անցանկալի աչք չի կարող նկատել թմրագործարքը։ Այն դեպքում, երբ օրենքը ամենուր է ու կանգնած է օրինապահի կողքին և օրինազանցի ճանապարհին։ Թմրանյութի չեն օգտվում հենց թմրանյութերի ապօրինի շրջանառությամբ զբաղվողները, կհարցնեք ինչու, որովհետև հակադարձ համեմատությամբ են գնահատում իրենց և թմրամոլի կյանքի արժեքը։ Թմրանյութ վաճառողը բարոյականությունից ու պատվից զուրկ երևույթ է, ում գերագույն աստվածությունը փողն է։ Թմրավաճառը թմրանյութ չի վաճառում, կյանքեր է վաճառում, կյանքեր գրոշներով։ Վաճառում է թմրանյութից կախվածի ոչ միայն կյանքը, այլև ընտանիքն ու պատիվը, ապագան ու ամեն ինչը։ Թմրավաճառը դառնում է ճակատագիր կեղծ հաճույքի վանդակում հայտնվածի համար։ Դուք աստվածներ չեք, որ կյանք ու մահ սահմանեք, դուք հանցագործներ եք ու կպատժվեք։ Սա է ոստիկանության դիրքորոշումը և առողջ հասարակության հրամայականը։ Այս շաբաթ այսքանը, մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդ երկուշաբթի։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Համբիկ Տուրը։ Հաճելի ուղևորություններ հաճելի մարդկանց համար։